Հիշյան ասենք հաճատորով, չէ, քրկ գլխին գրագետ զինվորականան, դիան վիճելիան, շատ նա զինվորական, ուներ ինչ-որ կարհապահական խաղթ ուներ, որի մասին չեմ ուզում խոսալ, եթե որի շաղթում է, կարհապահական խաղթ ուների պատճառով, եթե ուրիշին ասենք մի աստեղ պակասացնեին կամ մի մարդ հաղթային, քանի որ ինք խաճատորով ռիվորդիները իրան դուրս են շրջապատի բանակից, հիմա քանի որ բարձրակարգ մասնագետների կարիքը վերադարձվում է, նորմալ չպետք նայես ասենք քո ամբիցիաներին, բայց դերսնից այն ինչ որ առաջ է գա այսօր երկրի բանակին,